Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մինչև բուն տեքստի անցնելը ուզում եմ նշել, որ Սարիկ չի, Սարիկ Մինասյանն է, ով քաղաքացիական պայմանագիր կուսակցության Գյումրու քաղաքապետի թեկնածուն է, ճիշտ այնպես, ինչպես մյուս 9 թեկնածուները, այնպես էլ պարոն Սարիկ Մինասյանը քաղաքական հայտ է ներկայացրել առաջիկա տարիներին հաջողության դեպքում եւ գյումրեցու քվեն ստանալու դեպքում ղեկավարելու Գյումրի քաղաքը։ Հետո թողես մեր ընդդիմադիր գործընկերները երկար ճառեր կարտասանեն կրթության, գրագիտության, մշակույթի, քաղաքական մշակույթի եւ ազգային արժեքների մասին։ Այնինչ չգիտեն, որ հատկապես այս ամբիոնից չի կարելի արտահայտվել այնպես, ինչպես որ իրենք երբեմն իրենց թույլ են տալի։ Անդրադառնալով Կիրակի օրը Գյումրիում տեղի ունեցած փոքր միջադեպին, ուզում եմ նշել, եթե Դաշնակցությունը Գյումրիում չունի թեկնածու, ապա առնվազն մի քիչ անհասկանալի էր, թե ինչու էր Դաշնակցությունը իր ողջ կազմով նախկին հոգևորականի հետ գտնվում Գյումրիում, ավելին այսպես խմբով հարձակվում էին քարոզարշավ իրականացնող մեր թիմակիցների վրա, իդեպ խմբում նաև ես էի։ Ես չեմ կարծում, որ նախկին հոգևորականը այդպես մեծ ջատագովությամբ հայտնվել էր Գյումրիում, որպեսզի օրներ քարոզարշավը, այնուամենայնիվ նման տպավորություն չկար, եւ ամենայն հայրգանքով մեր գործընկեր Պարոն Գառնիկ Դանելյանի նկատմամբ ուզում եմ հարցնել. Պարոն Դանելյան, այդպես խմբով որ հարձակվում եք մեր վրա, թե չենք վստահում, բա մեզ հարցրել եք, մենք ձեզ վստահում ենք, կամ այդ կպչուն թղթերը, որ կպցնում եք մեր թեկնածուի բոլոր դիմանկարների վրա, ճակատին կամ բերանին, այնքան եք այսպես խառնվել եւ այնքան լուրջ եք ընդունել ձեր քաղաքական հայտը, որ մյուս թեկնածուների դիմանկարներին եք փաստորեն այդ կպչուն ժապավեններից փակցնում, որովհետեւ նրանք արտաքին նմանություն ունեին մի փոքր մեր թեկնածուի հետ։ Հաջորդ թեզը, որը այսպես մեծ ջանասիրությամբ մեր ընդդիմադիրները տարածում են, դա խաղաղության պայմանագրի տեքստն է, եւ այսպես ասում են, որ դա խաղաղության պայմանագիր չէ, այլ միակողմանի զիջում է եւ այլն։ Եթե միակողմանի զիջում է, հարգելի գործընկերներ, ապա ինչու Ադրբեջանը մեկ րոպե շուտ չի ցանկանում ստորագրել այդ իր համար խիստ նպաստավոր փաստաթուղթը, եւ երկրորդ, եթե դուք ամեն երկրորդ բառից նշում եք, որ դուք չեք ծանոթացել տեքստին կամ բովանդակությանը անծանոթ եք եւ այլն, ապա ինչպես կարող եք պնդել, որ դա միակողմանի կապիտուլյացիա է։ Խնդրում եմ, հարգելի գործընկերներ, ինքներդ ձեզ մի քիչ լուրջ վերաբերվեք, գոնե դուք ինքներդ ձեզ, որովհետև ձեզ այլևս որևէ մեկը լուրջ չի վերաբերում, որովհետև ձեր քաղաքական հետևությունների ամբողջ տրամաբանությունը հետևյալն է, որ եթե տուփը քառակուսի է, ուրեմն միջինը կլոր է, եթե միջինը կլոր է, ուրեմն դեղին է, եթե դեղին է, ուրեմն նարինջ է։ Այս է ձեր ամբողջ քաղաքական բովանդակությունը եւ փիլիսոփայությունը։ Մյուս հարցը գերիների հարցն է, որոնք ցավոք հայտնվելով գերության մեջ ստիպված են մասնակցելու այս ֆարսին եւ մեր երկրի ղեկավարը, մեր քաղաքական առաջնորդը, ինչպես նաեւ մենք բոլորս մեկ անգամ չէ եւ բազմաթիվ անգամներ նշել ենք, որ սա այն հարցն է, որտեղ պետք է լուռ աշխատել եւ լինել զգուշ, ավելի շատ գործ անել, քան խոսել, բայց դա չի նշանակում, որ գերիների հարցը մեր ուշադրությունից դուրս է եւ մյուս կարեւոր հարցը, որ ես ուզում եմ անպայման անդրադառնամ, ես որքան ցանկանում ենք այս գային հարցերի մասին քիչ խոսել, այնուամենայնիվ տեղ չկա, պետք է անպայման շարունակենք խոսել։ Մենք բազմիցս ասել ենք, որ հնարավոր է արգելված միջոցների օգտագործմամբ գերիներից Բաքվի բանտում լինելով, քանի որ նրանք գերության մեջ են, կորզեն այնպիսի տեղեկություններ կամ ստիպեն ասելու այնպիսի տեղեկություններ, որոնք վնասեն ուշադրություն ոչ թե օրվա իշխանություններին, այլ պետությանը, մեր ընդհանուր պետությանը եւ Սա եւս մեկ անգամ նշանակում է, որ մենք մեր բոլոր հնարավոր եւ անհնար միջոցները պետք է ձեռնարկենք եւ ձեռնարկում ենք մեր հայրենակիցներին մեկ րոպե շուտ հայրենար դարձելու ուղղությամբ եւ պարոն Արշակյան ներողություն եմ խնդրում մի րոպեից կավարտեմ։ Դուք հարգելի գործընկերներ, ընդդիմադիր տիկնայք եւ պարոնայք, պարտավոր չեք սիրել իշխանություններին, պարտավոր չեք, բայց շատ դեպքերում առաջ տանել կառավարության թեզերը, բայց դուք պարտավոր եք հարգել այն օրենքները եւ որոշումները, որոնք ընդունվում են այս դահլիճում, որովհետեւ դրանք պարտադիր են Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար, այնպես էլ ձեզ համար։ Դուք պարտավոր եք հարգել այս պետությանը եւ պարտավոր եք չվնասել այն ոչ երկրի ներսում, ոչ էլ երկրից դուրս։ Իդեպ որքան էլ անհաշտ եք այս տարիների ընթացքում, բայց Նիկոլ Փաշինյանը եղել է եւ կա նաեւ ձեր երկրի վարչապետը եւ ձեր պարոն վարչապետը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն Սարիկ Մինասյան Սարի պես Գյումրու թիկունքին Քաղաքացիական պայմանագիր Քվեաթերթիկ համար 1